Բարի օր, կարճ ու կոնկրետ հաղորդման շրջանակներում այսօր հյուրընկալել եմ Ռուսաստանի հայերի միության նախագահ, հասարակական գործիչ, բարեգործ Արա Աբրահամյանին։ Բարի օր, պարոն Աբրահամյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարի օր, ես շատ ուրախ եմ, որ ինձ հրավերել եք։ Շնորհակալ եմ շատ։ Պարոն Աբրահամյան, մեր հարցազրույցը սկսենք 2023-ի ավարտով, կորցրեցինք հայրենիք, կորցրեցինք տարածքներ, նոր տարում պատրաստվում ենք ընկել խաղաղության պայմանագիր։ Ինչ կասեք այս մասով։ Գիտեք, ինչ կա, դա շատ ցավալի է, ես մի քանի անգամ արդեն ասել եմ, 23 թիվը հայ ժողովրդի համար վերջը 100-ից ավել, դա եղել ամենավատ տարիներից մեկը, ամենավատ։ Մենք կորցրեցինք հայրենիք, եւ այսօր եւ տեսնում եմ այստեղ Հայաստանում ես իմ այնպիսի տպավորությունն է, որ մենք 30 տարվա ընթացքում կորցրած տասնյակ հազարավոր մարդկանց կյանք, հերոսների եւ ասեմ, տասնյակ հազարավոր վիրավորներ, այդ ամեն ինչը մենք մոռացել ենք։ Մոռացել ենք, որ ունենք պետություն, մոռացել ենք, որ 30 տարի պայքարել ենք, այդ ամեն ինչը վերացրեցի միանգամից։ Գիտեք, եթե որ գալիս է Փաշինյանը եկավ, շատ պարզ է, Փաշինյանը եկավ իշխանության, ինքը ինչ ասեց, ասեց ոչ մեկի կարիք ես չունեմ։ Մենք պետք է միջնորդներ, այո, մենք սկսում ենք զրոյական կետից։ Եվ ինքը վերցրեց այն ինչ որ 30 տարվա ընթացքում, 28 տարվա ընթացքում արդեն բանակցությունները վարվում էր, կար Մինսկի խումբ, Ֆրանսիա, Ամերիկա, դա մեծ հարթակ է Ռուսաստան, այդ ամենը չվերացավ, ասես զրույց եմ սկսում Թուրքիա, բան Ադրբեջանն էլ դա էր պետք, ասեցի շխելոք մարդա եկե, զրույց ես սկսում, զրույց սկսելուց են ասեցին մենք ոչինչ չունենք ձեզ տալու, մարդը ամեն ինչ համաձայնվում է, հետաքրքիր է գիտեք ի՞նչ, դա որ ամեն ինչ բանավոր է համաձայնվում, այդ պայմանագիրը մեր 20 թվականի կռիվի ժամանակ, տեսեք, գեյների հարցը խնդիրը չդրվեց, հստակություն, ոչ մի տեղ հստակություն չկար։ Եվ ամեն ինչ որ ասում է, տեսի մարավոտը մի բան է, երկու ան ուրիշ երկու։ Ինչ է կարծում, ինչու է այդ պայմանավորված, որ բանավոր պայմանավորվածությունների արդյունքում մենք պետություն ենք կորցնում եւ հայրենիք ենք կորցնում։ Դե գիտեք ինչ է, դե մի մեր ժողովրդին որ բացատրում ենք, դա ցույց է տալիս ոչ պրոֆեսիոնալիզմ։ Այդպիսի բան ես փորձեցի գտնել։ Այ վերջին ես մի 500 տարի փորձեցի եվրոպական երկրներ, ես վերջերս Բիսմարկ եի կարդում, մեկ անգամ եւս, թե մարդիկ ոնց Գերմանիան, ասենք, միասնական Գերմանիա, ոնց ասենք Ավստրիա, դա իմպերիա էր, Ավստրո-Վենգրիայի, ոնց հաղթեցին եւ ինչ արեցին, դες բան չկա, գույցուն չունի, բանավոր պայմանավորվածություն։ Բանավոր պայմանավորվածություն վերջի անգամ գույցուն ունեցել Գորբաչովի եւ ՆԱՏՕ-ի միջեւ, որ ասել են մենք ՆԱՏՕ-ն առաջ չի գա։ Բայց մնացած հարցերը բոլորը համարագրվել էր։ Հայաստանի իշխանությունները, պարոն Աբրահամյան, նա բերեց սոտակամության կորցանման։ Միգուցե մենք պետքա օրինակ դառնալ մեր համար, միգուցե դա մեր համար դաս պետքա դառնար, որ մենք երբևիցե այդպեսի բան չանենք բանավոր։ Այդ ամեն ինչը բոլորիս համար հասկանալի էր, բացի Հայաստանի իշխանություններին։ Հայաստանի իշխանությունները ճանաչել են Արցախը Ադրբեջանի մաս, ծայրահեղ որոշում մեր ժողովրդի եւ հայերի համար առհասարակ, ինչ է կարծում, ինչ իրավունքով եւ լիազորություններով են ճանաչել Արցախը Ադրբեջանի մաս, հաշվի առնելով այն հանգամանքը, որ սահմանադրությամբ անգամ ամրագրված է, որ Արցախի անվտանգության երաշխավորը հանդիսանում է Հայաստանը։ Այսինքն սահմանադրական կարգ է խախտվել։ Այո, լրիվ ճիշտ եք ասում, սահմանադրական կարգը հանձնվել, ցավոք սրտի այսօր գիտեք շարժվում են Ադրբեջանը եւ Հայաստանը ուժի եւ վիգդե։ Վիգդե շահի։ Ուժի, այսօր Հայաստանը եւ Ադրբեջանը շարժվում են ուժի եւ շահի մանաձևով։ Այսինքն ուժը կա, շահը կա, ոչ մնացած կարևոր չի։ Ինչա գրված մեր կոնստիտուցիայում, ինչա գրված, ոչ ինչա ուզում ժողովուրդը։ Ես ասեմ, բայց մարդկանց կյանք է, մարդկանց հոգիները, ով պետք է պատասխան տա։ Եթե մեկը մտածում է, որ պատասխան չեն տալու, ես թվում սխալվում են։ Այսօր դու պատկերացնում ես 120,000 մարդիկ իրենց տները թողած, չգիտեն անորոշության մեջ են, այդ երեխաները, որ ես քանի անգամ որ Երևանում եմ հանդիպեցինք, այ հիմա էլ ենք հանդիպում, մենք անտեսշոր գործողություններ ենք անում, բայց մարդկանց այդ երեխաներին աչքերին նայում ենք, միշտ իրանց հետ մենք անցկացրել ենք միջոցառումներ, չկան ուրախություն ու չկա, ժպիտը կորցրված է, իրանց գերեզմանները, իրանց հայրերի, մայրերին հերոս զրված մարդկանց, սարսափելի երազեր բոլորի համար, սարսափելին այն խոսքը չի, չգիտեմ ինչ բարերով կարելի է դա ասել, ես զարմանում եմ մեր ժողովրդի վրա, ինձևի հանգիստ ձևով դա ընդունվում է, ինքան հանգիստ ձևով դա ասվում է, եւ զարմանում եմ իշխանության վրա շատ, որ մենք ընդդիմության, պարոն Աբրահամյան, դու գիտեք ես ասեմ, ընդդիմություն չգիտեմ կա թե չկա, ինձ չգիտեմ, ես էլ ցույց եմ հարցնում, կա ընդդիմություն, ես ասեմ, միտքս դե նայեք,
Bolorul tânăr în Azerbaijan, în Turcia. Ești demcem, gândeam gândurasel, cum mi-a făcut ceva. Ești pare asec, vor gândi în ce am mar. Ești vor Azerbaijan, șat, cum să spun, NPC, bolor hai tarot sundere, agresiv hai tarot sundere, mer ne cadma. Bai, verci, nord alba și navura încă n-ai. Incuni, iesim, Brunsk, Gherkatiț, Tamer Hamarai, sau Cocta Gurții, Casi, Cani, e vor merg gainer în teren. Eu am o tamboș mer azgin, vor merg nach aganerea în teren cât ne vom. Irak Harzagvelen, Irak mes Cotorelen, Irak mes Spandelen, Sumbait, Baku, Charter, eu am inci, iesim, Vengerian mer, hai, spai, es am inci, voși mi ban ciere, Irak mes datumen. Mă muzim, zerba calum, tarum datmen. Eu vă spun, mec, Arabah, ciune, Arabah, Harzot, ce petcați bahveng. Voci, Arabah, Harzot, mec, petcați bahveng, Arabah, ieri pe vițe, Irava Banuren, și el la Azerbaijanic azi mi meci, dar miș sporni, Tarasca e el, mec, de la Vera Berial, ne gir cu Hator Gir, unec motrapes, care sunt în Hazard, pasta tuht, tăpagărvați, e mijaz gain, forța ghednerii, Irava Banerii, Ezra Catsune. Tu cunoști? Verzeți-ne, et amince, hanzineți-ne, verzeți-ne, et amince ca. Ai înțevetul, vahați numen. Reporte care au bagi anul netac. Te vahați numen, vor heto artarat, sven heta ga kailere, vor te se că menkutoveți în ghevas mihani tarat, vor pisi norit grif celini, norit zimbor ce zori. E pe grif celini, le mamă, iar pe că ișhanuțul nu ți-e ranan. E geamna grif celini. Că ca normal ișhanuțul, e iar ghide kishka. Bolore, banac, sume, vor hanzinel. Ovga, pana, Abraham. Genalul? Ce, ovga? Ovga. Ov poharini. De gândit că așa e zilele tamazenim. Iși cam mic bătălenc, ștad parți, hotirăcem. Mic, iar cu tare araj bătălenc, arătia naalians institută. Mic, hava că tinc porța gădneri, mic mer gitelig neri să amândoi. Gitem caz mășat hagetzat, eu tăsă xosner gitna caner. Da, gitna caner, greți ștad parți, ce napare în cartez deși pet canel. Mic pet cam miatsum. Bolorus nesteg miseganii șurc, voroșenkova mer lidera. De bolori se gândeam că te vin că lideri nu cunosc. Bolori mai pașniană ca? Este pașniană, era liderul sună, e pașniană ca o masă acțel. Este încă care va ța va pasă unul încă lidera. Mec pașniană nu risc când trec verșna ca napes. E scasem duc taca vorec. Băi, te încă pet casi, pet casi, tarțele vun să luțe, vun să hanzine, vun să ince gav. Bolori harțele iar tank, e tu, pat muțul tonec. Lăgnec aisor e vaga. Smarcsan hazar, mer. Arsacțineri vera berial, mer, asem zoirii și oțam vera berial. Ești sincer ca tarm, Georgian, ești sincer ca meret. Meng, arjanieng, aia asumem. Lavtianchi, meng, caroveng, pașpanel mer harinică. Meng, petca banac sterceng, meng, banaca arge ca zârchețing. Pașinel e ca să nu dizc să dor banacum să nu dea amenci la terlini. E mai alt ce se schidem, vor șat hântinerune. Banac, șat șat hântinerune. Aio. Pana Abramian, zic că ne-am haut, am paimana gira, gianchi, că coci inch inch scăzbunco, vai sincă în haieri, am arbore pe șahican, paiman ca et haut, am paimana gira. E de mes anume informațiun genocid. Inche bun, vons care au mi bani să le tete pe gărvaș ce. E de alieva asuma, men ca haut, am paimana gira în stora grelu, arasa manere ce ștelu. Ai zic că hai asta în Iranna, mecă, hai jur, ducați ca nu mec da inch în șan acum. Da, mecat, metatul mec de ramasin, mecat, cartațelec, la padmuțul Azerbaijanii, în Turcia, în Haiti, ne cadam pe vunți în ceaiel. Verci, esim, micani, hauram iagner. Duc teselec, ai sor, Azerbaijanul, Haiti, ia viceacă. Duc morațelec, vunți spain, mere vengerian spanții, vunți Azerbaijanul, miorva meciere cu arieri ca urmart, arsagveți în spaneții. Duc morațelec, mergeinerii vor centales. Morațelec, et amenin ce vor, na, ierec, na, haganera, interne, încât ne vom. Tasi buneng meng. Meng incenc uzum. Meng ciște aselu hamar, pahe nu meng. Or ciște hosang, ciște aseng. Ce s-a scăpat meng? Marcans, iar că este ișcanul sunere, s-a lăsat un meng, iar ișcanul sunere dirke. Marcans a spus, s-a scăpat, ci n-a neșci. Urice, este sverceres, micani, ne simt că sunt handipeți ai psi. Ira viceac în meci. Asem, dar normal e revuita. Să ce care le? Deci vor asume că e chiar alet mi-a sin durzgang, mi-a nang, aseng vor cicare li. De tot că lor se ran, raveri, ca nang cam aseci. De porțele, inc tarva meci, inc mi-a cam avachila, ișhanuțune. Asta era ca în caz ma chiar puțin nerin. Am bucat spiurchiz, e caz șat la meci. Cearta hortana ca nu jeri heta, handipum neran, ma tigran arza cancean, handipum neran. De bine, de bine, de kishka, handipum neran, ma. Este nu rețe masum. Spiurcum unenc șat. Hargvați porțaghetneri, mijazgani, irava banneri, unec hoșor businessmenneri,
ունենք բավականին ազդեցիկ մարդիկ։ Մեկ է դիշկուրս, նստեղ խոսացել է, մեկին գիտի, Ռուսաստան մինքը մի գործ արել է, իշկում ես լավ հարաբերության մեջ եմ Ռուսաստան նախագահի կամ, այդ նքուր լավ հարաբերությունը մի գուցե փորձես ավելի վատ լինի, մեր համար լավ լինի, այն ինչ որ դու կանում ենք, մենք մինչև առայսօր կորցնում ենք։ Ժողովրդն էլ վախեցած ինչ անի, ով է ուզում պատերազմ լինի, կա այսպես մի հայ մարդ աշխարհի վրա, որ ուզում է պատերազմ լինի, մենք հայերս մի բան գիտենք, խաղաղության ժամանակ, երբ որ խաղաղություն կա, մենք զարգանում ենք, երբ որ կա կային ուշխանություն, կա հայրենիք, հայրենիքի շահ, այդ ժամանակ մենք կարողանում ենք պետություն կառուցել, մենք բացում ենք, մեր ուղեղ ուրիշ ձևի աշխատում, մենք շահի համար, աշխատավարձի, չգիտեմ ինչի համար, զոր չեն գնում, ասենք դե գիտես ախպեր աշխատում ենք այսօր էլի, դե չի լինի, որ բան ասենք, ինչա նշանակում, ճիշտ, ոչ մեկը պետք չի բան ասի, ճիշտ նա պետք ասել, պետք չի մեղադրել, մենք եսի միշտ չենք։ Դուք ունեք շատ ազդեցիկ կապեր, այ ինձ հետաքրքիր է, դուք նշեցիք կամ բազմաթիվ տպագրված հոդվածներ, ինչի հիման վրա Արցախի հարցը հենց այսպես փակված համարվել չի կարող, ձեր գնահատմամբ, ձեր ազդեցիկ ընկերների շրջապատի միջոցով կամ առ հասարակ կապերի միջոցով հնարավոր է ելք գտնել այս ամենից։ Գիտեք ինչ կա, ես ասեմ ձեզ, կա երկու ճանապարհ, նախ իշխանությունը, դա ուրիշ բան, պետք է իշխանություն լինի, որ ելքը գտնեն։ Մի բանա, որ դու խոսում ես իշխանության պետության անունից, մի բանա, որ գնում ես որպես Աբրամյան հարա խոսում ես, դա լրիվ տարբեր բաներ է, լրիվ տարբեր ստատուս է, այդ որ ասում են, չինձ շատ ժամանակ ասում են, վերեք ես մարդուն ընտրենք, օգնի ընտրենք նախագահ, ասեմ, որ դառնա ինչ անի, մեր ժողովուրդը ինչ անի, ես ասեմ, այ հերոստատության առջև ասեմ, ես Սերժ Սարգսյանին, ես խնդրեցի, որ ես գամ մասնակցեմ, ինձ թողի, ես դառնամ նախագահ, ես իրան ասեցի, ասեմ, ով որ գա, երկիրը քայքայելու է եւ որ թվականին, պարոն Աբրամյան, դա կարծեմ 16 թվական ընտրություններին ես ու մեր մասնակցեի, միշտ ինձ հեռու եմ պահամ ինչից, ես ասեցի, ես եւ երկրորդը, գիտեք ինչ կա, չի կարող մեկը գալ, եթե ինքը պատրաստված չի, չի կարող մեկը գալ, այսօր Փաշինյանը ինչ գիտեր, որ ինքը եկավ իշխանության, որտեղից կամ որից է մեկը, դե գիտեն ժողովրդի համար ասում էր ահագին բան է փոխելու, պետք է արագաչափերը հանի, կարմիր գծերը վերացնի, թոշակները բարձրացնի, մեր հերթու կրակ ժողովրդին բերել են այդ աշճան, այս տարիների ընթացքում բերեցին այն աշճանի, որ մեկ եկավ, ինչ ասեց ասեց, դրա համար ես ինչ եմ ասում, ասում եմ մեկ կլոր սեղանի շուրջը նստենք, հլի մի հատ բոլոր այդ խոսացողները, մեր այդ ալեգախները, բոլոր իրար այդ միասին, մեծ հարգանքով եմ ասում, վատ մտքով չեմ ասում, ուրա ոնց նստենք իրար հետ, տեսնենք ով ա ուզում դառնա մեր երկրի լիդերը, բոլորը թող գան նստեն, մենք բոլորս ուղիղ եթերում ասենք, ոչինչ, տեսնենք հլը ոնց ա, Աբրամյան արան ասում, այս ուզում եմ դառնամ լիդեր, ես պատրաստ եմ ես հարցերը լուծել, որտեվ ես պայմանավորվածություններ ունեմ ես պետությունների հետ, ես խնդիրները մենք կարող ենք բերել լուծել, ասում եմ ում հետ, ես էլ օրինակ ասում եմ, ստեղ ամերիկա թամ ջինսի, ես փորձել եմ դուք ինքներդ կազմակերպել նման հավաք, ես փորձել եմ ոչ մի 100 անգամ, 100 անգամ, վերջ անգամ այս տարի ամառը ես խնդրեցի 17 պարտիաները, մենք հանդիպեցինք Ռուսաստանում, հանգիստ խոսացինք, գիտեք, գործ առաջ չի գնում, իսկ ինչի առաջ չի գնում, գիտեք, բոլորս իշխոր մենք չենք կարում, ամեն մեկս ունենք մեր շահը, որը տարբերվում է միշտ շահերից, հիմա ասենք ես ոչ մի թիմ չունեմ, իմ թիմը իմ հայրենիքն է, իմ ժողովրդն է, ես ասում եմ, ժողովուրդ ջան, ես կարող եմ ես հարցերը լուծել, ես գիտեմ ամբողջ աշխարհը, ես եղել եմ, ես աշխատել եմ, ճանապարհներ ունեմ, եւ գիտեմ անցած ճանապարհներ ունեմ, հիմա իմ ասելով այդ մարդիկ դուրս չեն գալիս, ուտես բան, որ ասենք մի հատ կանք տեսնենք, որ նեն նստեն անեն խոսա, ոչ մեկը չգիտի ինչ ասես ասում են, տեսես այս հաղորդումից հետո երևի մի 3 միլիոն մարդ կսկսի հայուելը, նստած տները իրանք ոչինչ չանելով, ոչինչ չեն արել, ոչինչ, մի մարդու կյանք փրկել եք, մեկին օգուտ տվել եք, ես զարմանում եմ պարզապես, պարոն Աբրամյան, հա, այն մտքի վրա, որ դուք երբեք գոնե թալանչիների հետ ասոցացվել չեք կարող, որովհետև Հայաստանից շատ վաղ տարիքում եք դուրս եկել, ազգային բյուջե չեք թալանել, դուք ինքներդ ունեցել եք կարողություն, ինչի հաշվին, եւ օգնել եք ձեր հայրենիքին, ես զարմանում եմ այդ մարդկանց չարախոսությունների վրա անգամ, թե ինչն է խնդիրը, որ անգամ տեսել եմ ինքս մեկնաբանությունների տակ ձեր մասին գրվածա, որ դուք թալանչի եք, ամենայն դեպս ես ուզում եմ տեղեկացնել եւ իրազեկել, որ պարոն Աբրամյան երբևէ պետական բյուջեից չի օգտվել ոչ մի միջոցով, քանի որ շատ վաղ տարիքից է դուրս եկել Հայաստանի Հանրապետությունից։ Ես երկու բառ ասեմ, այդ Աբրամյան Արան բարի կանքի դեսպանա ՅՈՒՆԵՍԿՕ-ի, ես աշխատել եմ ՕՆ-ի հետ, ես եղել եմ 14 երկրների
Գործար խորհրդի նախագաներ, այնպես ինչպես Չինաստան, Ֆրանսիա, Արգենտինա, Բրազիլիա, Հարավային Կորեա եւ այլն եւ այլն։ Իրանք եթե մի քիչ պատկերացում ունենան, ապրամենարան եթե որս է մի պետության, որս է մի տեղ, մի խախտում առած լիներ, իրանքի մեջ չէին նստի։ Տեսեք, անուններ եմ տալի նախագաների, Շիրակի անուն եմ տալիս, որ բարեկամացել էինք, աշխատում ենք իրար հետ։ Գիտեք, տարբեր Կորեայի մի քանի նախագաների, ի՞նչն է խնդիրը։ Դա հնարավոր չի, որ ես խախտեմ, մարդիկ իմ հետ նստեն եւ աշխատեն, կամ Ամերիկայում իմ հետ հանդիպեն եւ խոսեն։ Դա հնարավոր բան չի, Ժորժ ջան, եւ մարդիկ այնքան ինչքան որ ինձ են ստուգում, ոչ մեկին չեն ստուգում։ Այսի բան չկա, ես Հայաստանից դուրս եմ 87 թվականին, 87 թվականի փետրվարին։ Այդ պատմությունը մեր նախորդ հարցազրույցի մեջ կա։ Պարոն Աբրահամյան, հայ-ռուսական հարաբերություններից խոսենք, ակնհայտ լարվածությունները նկատվում մեր հարաբերությունների մեջ, ու նաև ինձ հետաքրքիր է, ինչպես այդ լարվածությունը ազդում նաև մեր համայնքի վրա, քանի որ քիչ չեն, բավականին շատ են հայերը Ռուսաստանի Դաշնությունում։ Լրիվ ճիշտ եք ասում, դա ոչ միայն Ռուսաստանն է վերաբերում, ամբողջ աշխարհում մեկ այսօր չկա, սփյուռք գոյություն չունի, բոլորս բաժանված են, ոնց որ բաժանել են, տեսեք, հասարակ բան ասեմ, եկեղեցին, Վեհապար Տերը, Գարեգին երկրորդը, ոնց կարող չխոսա, թույլ չտնխոսա։ Դա ի՞նչ է նշանակում, դա ձեր սեփականությունն է այս պետությունը։ Դա երրորդ հանրապետության հայտարարություններ։ Դուք ես ի՞նչ ես ի՞նչ անել, ոչ մի բացատրություն չի կարող անցնել, ոչ մի բացատրություն չկա, սա ցույց է տալիս, որ մենք արդեն վերջն է գալիս ամեն ինչի, սա այսպես բան չի կարող լինել։ Դե տեսեք, ի՞նչ Հայաստանը Ռուսաստան հարաբերությունները, ոչ մի հարաբերություններ չկան։ Ես շատ լավ գիտեմ Ռուսաստանի բոլորը դել անձնական ծանոթ եմ եւ գիտեմ այդ հարաբերությունները, որ օր-օրի վրա ոնց են վերաբերվում։ Գիտեք, ամենակարևորն ի՞նչն է, ամենակարևորը դա վստահությունն է։ Այսօր ոչ մեկը Ռուսաստանում չի վստահում։ Իրանք գիտեն, տես այսօր մենք գնում ենք Եվրոպա, գալիս ենք Եվրոպա, ասում ենք Եվրոպա, գալիս ենք Ամերիկա, ասում ենք Ամերիկա, գալիս ենք Ռուսաստան, ասում ենք դա մենք ձեր հետ ենք, այս մասով ձեր հետ ենք, այս մասով կարող ձեր հետ չլինենք։ Այս բան չկա, գիտեք, չէ՞։ Հա, այսօր սա այդ անորոշությունը։ Ուր է տանելու այդ անորոշությունը, պարոն Աբրահամյան։ Դե գիտեք, ինչ կա, ես ինքս սիրում եմ Հայաստանը, այս ժողովուրդը, շատ եմ ուզում, որ Հայաստանը շատ լավ լինի։ Պարզ խնդիր է, շատ պարզ։ Ու մետ են գնում։ Շատ պարզ, 5 տարի մարդիկ աշխատել են, չէ՞, ես կգայի Ամերիկա, Ամերիկա ծուր դերժավա, շատ այդպես աշտեղ եմ, կամ կգայի Ամերիկա, եթե դու շուտ արժեք ունեիր, կնստեր նախագահի հետ, կասեր, գիտեք ինչ կա, եկեք ես ձեր հետ միասին ճանապարհ գնանք, այսքան սենց ա հետ, ես ազգնենք, ես հիմա կարող ենք իրար հետ ճանապարհ գնանք, մեզ, տեսեք, Ռուսաստանի հետ ենք, ես ա ցուցակը Ռուսաստանի, ինչ անում մեր համար, սա մեր համար բավարար չի, մենք լավ ազգ ենք, մեզ պետք ա 3 անգամ ավելի շատ, որ մենք կարողանանք մեր երկիրը զարգացնենք։ Եթե Ամերիկան կասեր, հա, ես մեծ ուրախությամբ կարող եմ վերցնել 3 անգամ, չէ՞, բայց կապահով եմ ինչ որ ռուստեն են անում։ Մենք գնանք, գնանք Ամերիկա, ես կասեի գնանք Ամերիկա կամ Եվրոպա։ Ես շատ լավ գիտեմ Ամերիկան էլ Եվրոպան էլ, թե իրանք չգիտեն։ Իրանց հետաքրքիր չի Հայաստանը, իրանց Հայաստանը հետաքրքիր է մի հարցով, Ռուսաստանին դեմ գնալու։ Էսա, եթե ամերիկացիները կուզեն, ինչու՞ չէ։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունների նպատակ տեսնում եք Հայաստանում, պարոն Աբրահամյան, ու եթե լինի, դուք ինքներդ մասնակցություն կունենաք։ Դե գիտեք, ինչ կա, հիմա տեսեք, այնպիսի օրենքներ ա, որ ինչպես միշտ ասում եմ, չի կարողանա, հա, դուք ինքներդ, ահա։ Ես երբևիցե վերջ 50 տարին աշխատել եմ Հայաստանի զարգացման, Հայաստանի ծաղկման, բարելավման հարցերով։ Եվ միշտ արել եմ, այնտեղ սկսած Երևանում էի, որ աշխատում, այս այդ գործով է զբաղված, ուրախանում ենք, որ մի նոր ասենք գործարան կառուցելով, իրավունք ստանալով, ես շատ եմ գնում Մոսկվա, որից հետո ես գնացել եմ Ռուսաստան 87 թվականից, միշտ ունեցել եմ բավականին բարձր դիրք, միշտ, այն ժամանակ, սոցիալական ժամանակ 87 թվական, այն մինչև հիմա մի հատ լավ ընկեր ունեմ, Իգնացենկո Վիտալ Նիկիչ, հիմա ՕՏՌ-ի գլխավոր խմբակերն է, 85 տարեկան, 87 տարեկան է, իմ ընկերս էր այն ժամանակվանից, ես ճանապարհ ենք անցել, բոլորը շատ լավ գիտե, ես բարեկամություններ անում Ֆադե Տաճաշի հետ, նու շատ մի հզոր մարդ, հայրենասեր մարդ, նույն Դիմիրճյանը, Ֆադե Տաճաշ, լրի ուրիշ ձևի մարդիկ էին, ուրիշ մոտեցումներ ունեին, հայրենիք կար, սովորություն կար, տրադիցիա կար, հարգանք կար, հարևանություն, ընկերություն, ամեն ինչ կար, քավորություն, որ դարերով գալիս էինք, այսօր այդ ամեն ինչ չկա, այդ ամեն ինչը վերացվել է, այսօր չգիտենք տղային ինչ ասենք, աղջկան ասենք, նայում ենք այ մարդ, ասենք տղա ջան, աստղան դու ես,
աղջիկ ջան, ասի աղջիկը դու ես, ես ասում եմ, հայտարարեք մի իրավիճակի մեջ ենք եկել։ Եվ մենք բոլորս համաձայնվում ենք, ասում ենք, դե սես պետք է լինի։ Տեսեք, ովքեր են խոսում, խոսացողները ովքեր են։ Խոսացողներն ովքեր են։ Գիտեք, որտեվ էս մարդիկ չգիտեն պետություն պետականությունը։ Օրինակ ստեկամիցան ամեն մեկ իրա գործն էր։ Հիմա տունը նստած, ես իմ ինչ որ մարդիկ, չգիտեմ, մեր էս բան առած գործից, առած մտածելու, առած հասկանալու, կարող են վերցնել ինչ ասես ասեն։ Ռուսերեն չգիտի, ես չգիտի, ես ես չի արել, դուք ինչ գիտեք, ես ինչ գիտեմ կամ չգիտեմ, ոնց գիտեմ։ Դուք գիտեք ինչքան ռուսերեն, ինչքան ես գիտեմ, թե ինչա, ուզում եք մրցույթ անցկացնեք, արեք ես էլ կամ հանձնվեմ, ասեմ չէ, գիտեք դուք լավ գիտեք ինձնից, բայց իմ առած գործերը կարող դա չի, ես ռուսերեն չգիտեմ, ես Ռուսաստանում ազգային կա խորհուրդ, խորհրդի նախագահն մեր նախագահնա, Պուտին, ես պրեզիդիումի անդամ եմ, ինֆորմացիոն կոմիսիայի նախագահ եմ, բոլոր հարցերը չկա, այնտես մի խնդիր, որ մեզ այնտես հարց լինի, որ մեզ չգովան, չգովաբանեն և չպարգևատրեն, չասեն։ Ես իմ գործը լավ եմ անում, երբևից է ռուսները չեմ բողոքել իմ ռուսերեն չի մնալուց, կստաց 87 թվականից սկսած, աշխատում էի մինիստրս էլեկտրոնային արտոնաբերության նախարարությունում։ Պարոն Աբրահամյան, վերադառնալով հարցին, այնուամենայնիվ, եթե լինեն ընտրություններ խորհրդարանական, կմասնակցեք ու ինչ ձևով կմասնակցեք, իհարկե տեղյակ եմ, որ իրավունք չունեք ինքներդ մասնակցելու, բայց… Ես կփորձեմ մասնակցեմ, կփորձեմ օգնեմ, կփորձեմ, գիտեք ինչ կարի, մի մասնակցությունը, ես մարդը մասնակցել եմ մի անգամ, ես եկա փորձեցի մասնակցեմ, իհարկե ես իրավունք չունեմ, չեն թողնում մասնակցեմ, դասեք 22 պարտիակ առան ժամել, թե 23 չեմ հիշում, բոլորը առանձին, բոլորը հետ առանձին-առանձին խոսացել եմ։ Գիտեք, մենք բոլորս անդադ Փաշինյանի մեղադրում ենք, չէ՞, բայց Փաշինյանի պաշտպանները 23 պարտիան էին, որ իրար հետ միասին առանձնացնելու օգնեցին Փաշինյանին, որ ինքը եկավ իշխանության երկրորդ անգամ։ Նույնը հիմա է, տեսեք, մեկ ես ասեցի, բոլորս հավաքվում ենք, ասեմ, այ եկեք իրար հետ միասին առաջ ճանապարհ գնանք, եկեք իրար հետ նստեք, խոսանք, լե փորձի մեկը նստի, նորից ասեմ, հրաշտացության առաջ, եկեք նստեք ուղի եթերով խոսանք, եթե ես ասեմ, Թոմ Ջոնսը ինձ կօգնի, դա Ամերիկայի նախագահնա, մյատ հանդիպում ենք ասնեն, Թոմ Ջոնս, Սաբրամյան նարան ինչ ասում, ինք ասում ես իրան չեմ ճանաչում, սյո ինձ հերացնում եք այդ գործերից, որ մենք արդեն հավատքը չկա, մեզ պետք ապացուստեր, որ այդ մարդիկ առացել են, կամ ինչ առած գործեր կան, իրանք ինչ են անցել, ինչ միջազգային խնդիր են լուծել։ Մենք 2089 թվականին բացեցիք հայերի միությունը, 4 խնդիր էի դրել, հայերի միությունը, հասարակական կազմակերպություն, որ մի 5000 հատ երևի կա հայկական, առաջի խնդիրը հայապահպանությունը Ռուսաստան, ցեղասպանություն, ես կորելա ցեղասպանություն ամեն տարի բացի մեծ եղերն արդեն, այո մեծ եղերնը, մեծ եղերնը չկա, չեմ խոսում, միայն Ռուսաստանի հայերի միությունը անցկացնում է ժողովներ, գիտաշ ժողովներ, եւ այդ մասին խոսում ամբողջ Ռուսաստանում մեկ, երկրորդը բացեցինք ինստիտուտ, միջազգային իրավունքների ինստիտուտ, Բարսեղով Յուրի Գյուրգիչ, դա ՕՆ-ի փոխնախագահներ, ամենահարգված միջազգային իրավաբաններից առաջիններից մեկն էր, ինքը մեր տնօրենն էր ներ ինստիտուտի, եւ մենք գրեցինք ցեղասպանության 3 հատ օր, սա գիտեք գիր չի, սա փաստաթղթեր է, 87-90 երկրներից հավաքված, եւ գրեցինք ցեղասպանության բանը, ցեղասպանության եւ Արցախի հարցով 2 հատ օր փաստաթղթերը վերցրեցինք, դրել ենք միայն փաստաթղթեր, իմ ֆանտազիայում ինչ լավ է, էլի կարող էլի գրել մի 100 հատ օր գիրք, բայց սա փաստաթղթեր էր, որից հետո հրավիրեցինք փորձագետների, մարդիկ եկան, իրանց ճանապարհն ասեցին, թե ոնց պետք է լինի, մենք քոչարային նամակ գրեցինք, որ մենք կարող ենք ստեղծել լավ խումբ եւ գնալ միջազգային դատարան, մենք ստեղել Ռուդի Ջիբլյանի կա, իմ լավ ընկերս, բարեկամս, շատ շուտ բանից գիտեմ, կան անգամ եկել է իմ մոտ եւ Հայաստանում է եղել եւ ասել է, որ ինքը խումբ էինք ստեղծում, չկա, վերացրեցին, ամեն ինչ արեցին, ոչ մի բան, տենց հերթականությամբ կորցրեցին։ Արցախը հետ բերել հնարավոր կլինի, պարոն Աբրահամյան։ Այո, իհարկե հետ բերել, մենք չպետք է այդ հույսը կորցնենք, հետ բերենք, մենք չպետք ասենք մոռանանք ժողովուրդ, ով որ չէ, ով որ հարցը տա Հայաստանին դեմ է, մենք ձեզ կպատժենք, կգա ժամանակը, մենք պետք է պատրաստ լինենք, ամեն ինչ կարող է փոխվել, ամեն ինչ կփոխվի, ինչ ասես կարող է լինի, ոչ մեկը չգիտի այսօր, մենք աստուտեղը որոշում չպետք է, մենք մեր գործը պետք է անենք, մեր գործը, մենք պետք է, ասում եմ, Արցախ, մի ժողովուրդը գնա Արցախ, ինչ է եղել, որ ինչ, գնան ինչ, որ դառնան գերի, ուր է Արցախի ստատուսի հարցը, արցախցիների, չկա,
Չկա, դե որ ձե հարց չկա, դա ասում եմ, դե գնացեք արեք։ Դա աննորմալ երևույթ է, գիտեք Ժորժ ջան, չի կարելի ուրիշ ինտենց այդ աշճանի թողնել անտերության մեջ, տեսեք որ հանգարց մեկիկներս չմնանք այդ անտարության մեջ։ Դա բան չի, աստու դուրը չի գալիս, աստված չի ներիս ամեզ։ Պարոն Աբրամյան, ամփոփելով մեր զրույցը, խոսենք մի փոքր բարի գործերի մասին։ Գիտեմ նաև, որ չեք սիրում այդքան շատ խոսել, բայց երեկ ես տեղեկացա, որ տեղեկություն էր տարածվել, որ օգնել եք 1200 երեխաների Երևանում, 600-ին Գյումրիում, հաջորդը ովքեր են, արցախցի երեխաների մասին է խոսքը։ Եվ ինչ այլ ծրագրեր ունեք, որ պիտի իրականացնեք։ 30 տարի, չգիտեմ քանի տարի մենք ունենք բարեգործական ճաշարան, այն ժամանակ մենք կերակրում ենք 300-400 մարդ, հիմա արդեն 1200 մարդ, այնտեղ ստանում են համապատասխան մի շաբաթվա իշխոր ուտելիքներ, բան հնարության ասնունդ, դա է, մենք ինչպես միշտ առաջ անգամ չի, անցյալ տարի նույն երեխաների հետ մենք Արցախում էինք, ծիծաղում էին, ուրախ, անցած տարի, այ տեսեք, անցած նոր տարի, մի տարի առաջ, ուղիղ, մենք, որ ասում են, ոչ մի գրուշ չեն թողնում Արցախ, մենք մեր գրուզն էլ տարանք, մեր ապրանքներն էլ տարանք, մեր միջոցառումներն էլ դպրոցում արեցինք արցախցի երեխաներին։ Եվ այս տարի մարդիկ գալիս են, ուրախություն չկա, ժպիտ չկա, չեն կարողանում ուրախանալ, մենք էլ չեն կարողանում ուրախանանք։ Դե խոսում ենք, չէ, մենք չեմ ասում, ինչի վրա ուրախանանք, նոր տարի էր, չկա, սիրտը չի ուրախանում։ Գիտեք, մենք այն ժամանակ, որ հաջողություններ ունենք, շոր ուզում ենք մի բան կառուցենք, ստացում էր, մեր ոսկորները պարում էին, այսօր չի պարում, չկա, մեր դժբախտությանս ես աննորմալ երևույթ է, մենք աշխատում ենք և աշխատելու ենք իրանց հետ անպայման արցախցիների հետ, այ ես ասեմ, հանձամբ ես աշխատել եմ և աշխատելու եմ։ Այսինքն շարունակական են լինել ասեմ ինչու, ես մի էպիզոտով ասեմ, որտև եթե, տեսեք, ես ասում եմ պատրաստ եմ մի քանի 100 միլիոն դոլար ներդնել, կարուցել մի հատ կառույց եվրազիական կենտրոն, որ պետք է լինի հյուրանոցներ, հյուրանոց, պետք է լինի գործարար կենտրոն, բիզնես ցենտր, պետք է լինի ամեն ինչը, որ ռաֆիս հյուրանոց դա լավ, ու վեց աստեղ, եւ պատրաստ եմ այդ ամեն ինչը լավ անելու, գծագրել, մեր համար գծել են իզրայելցիները, ասում են դա լավը չի, իտալացիները, ասում են դա էլ լավը չի, ռուսները, դա էլ լավը չի, հայերս մի 15 անգամ, ինչ ասես ասում են, ինչ ասես։ Խնդիրն ինչն է, զուտ խոչն դոտել ձեր աշխատանքը։ Խնդիրը ասում են, հիմա ինչն է, ասում են, գիտեք իշկա, մենք այդ հողը անօրինական ուրեմն ձեր մոտ, մենք պետք է չգիտեմ, ինչ որ հարցեր, ես չեմ կարող, չեմ խորանում, դա ես շատ քիչ հետաքրքրող հարցեր է, իմ համար ժողովրդի, դե տեսեք, հիմա եթե դա կարուսված լիներ, չէ որ մենք կարող ենք այդ ապացուցել, ասել, սաղ ամեն ինչ պայմանավորվածություն կար, ամեն ինչ մարդիկ եկել էին այստեղ, քաղաքապետարան, տարբեր երկրներից, ցույց էին տալիս, ճարտարապետներ, որ աշխարհում առաջինն են։ Չէ ասում, այս հարկը շատ է, քիչ է, այս այն է տենց, մինչև հիմա, այս վերջերս տվել ենք, աստվեք երկու հարկ, պատասխան չկա, այս մարդիկ չեն ուզում, այս մարդիկ ձեզ ուզում են, նրան չեն ուզում, սա այն ժամանակվա նախագաներից մի քան անգամ ավելի վատն է։ Պատճառովա, սա պետությունը, սա ժողովուրդը, ժողովրդի մասն եմ ես մտացում, ուի մասին չեմ մտացում, ով պետք է անդեղ, 3500 մարդ պետք է աշխատի, ամեն մի հարցը ամիսներով նայում են, ամիսներով։ Եթե եվս մեկ տարի Նիկոլ Փաշինյանը ղեկավարի, ինչ կլինի Հայաստանի հետ արդեն, պարոն Աբրամյան։ Մենք գիտենք իշկա, Հայաստանի հետ ինչ ասես կարողա լինի, այսօր միակ պետություն այս տեսքով, որ ոչինչ մեր ապագային հատնի չի, խաղաղության պայմանագիր, խաղաղության պայմանագիր, անդադ կրկնելով ասելու, ոչ խաղաղության պայմանագիր, ինքը մի բան ասում, ալիև մի այլ բան ասում։ Եվ չկա, մի հատ գրեք տեսնեք, մենք էլ հասկանանք, մենք էլ կարտանք, քննարկենք, ինքը ոնց կարողա վերցնի, ես հասկացա, որ 2/3 տիրան է պարլամենտի, չի կարելի այդ ձևի, պետություն, ժողովուրդ չկա, հասկացողություն չկա, իրանք էլ ինչ են ասում, ասում են, քան որ դու եկել ես իրան դեռ լիդերի տեղ ադնում, չէ, դե որ լիդերն ես, դե որոշիր, դու ես տուր մեզ, փորձես չտաս, դե սա։ Եվ ավարտելով մեր եթերաժամանակը մոտեցավ ավարտին, կուզեմ շատ կարճ ասեք, ինչ է Արցախը ձեր համար, պարոն Աբրամյան։ Գիտեք, Արցախը մեր համար մեր
Եդեք մեր ապագանը, մեր անվտանգությունն Արցախը, Արցախի ժողովուրդը, մեր քաջ ժողովուրդը, եւ որ եթե չվոճացնենք, չարզեկազրկենք, արցախցիները իրանք կպաշտպանեն իրանց հայրենիքը, եթե մենք չանձնենք իրանց, իրանք ի վիճակ են պաշտպանել իրանց հայրենիքը, արցախցիներին այսօր մենք այդ թեման չենք իրավունք չունենք փակելու, մենք պետքա ամեն ինչ անենք այդ թեմա լինի, մենք պետքա միայն մի ճանապարհ կարծածների հետ վերադառնալու, արծածների կարգավիճակի որոշելուց հետո։ Ես վստահ եմ, որ կգա ժամանակ, մենք դա կվերցնենք։ Այսօր մեզ պետք չի կռիվանենք, մեզ պետք չի շոր, ես իմ հենց քուրեր անենք մենք մեջտեղ։ Այսօր մեզ պետքա խաղաղություն մեր երկիրը զարգացնենք։ Այսօր մեզ պետքա լավ թիմ, որպեսզի կարողանանք շատ անկամներով, ոչ թե էվոլյուցիոն ճանապարհով, այլ անկամներով առաջ գնանք։ Այսինքն զարգացնենք, զարգանանք, այդ հնարավորությունը կա, այո, կա Ժողովուրդ ջան, մի քանի անգամ շատ կա, հավատացեք, որ կա, թիմա պետք, աշխատողա պետք, անցող ճանապարհ, որ մարդիկ անցել են, շուտ մի բան ստեղծել են, դա է պետք։ Ինձ ինչ են ասում, դեն որ կարողանալ դե կարուցել էլի ցումը, քան տարի չես կարողանում կարուցել, դե մի եկել եք, դա քանի դատական գործ են բացել, դե թող հելնեն ասեն, այս էլ հիմա ուզում եմ ժուրնալիստներն էլ երավիրեմ, իրանք տեսնեն մեր բոլոր թղթերը, ինչ ասեց, ասեցին, Աբրամյանը բանկրոտ է, Աբրամյանը փող չունի, Աբրամյանը ի վիճակի չի, չհասկացանք, այ քեզ բան, Աբրամյան կազմակերպեք եւ հրավիրեք։ Այս լավատեսական եւ հուսադրող նոտայով ավարտենք մեր հաղորդումը։ Անչափ շնորհակալ եմ Բովանդակալից հարցազրույցի համար, պարոն Աբրամյան, հույս ունեմ հաջորդ մեր հանդիպան եւ հարցազրույցի ընթացքում կխոսենք ավելի լավ թեմաներից։ Խոսենք ամերիկացիների մասին, ստեղ չինովնիկների մասին։ Այս նոր տարի մեր հետ շատ լավ մի գուբերնատոր էր մասնակցում, մի քանի տարբեր մարդիկ, շատ լավ, եւ որ պատմես Հայաստանի, ասում ես, չէ՞, ասում ես, որ ես խոսացել եմ այս մարդ հետ, շատ սիրուն երկիրը, բան, ասեմ, դե կգաք, գիտեք, այս մի քանի հանդիպումներ ունեմ, ես ուզում եմ հանդիպեմ, իրանց էլ հասկանամ, տենամ իրանք ինչ են ուզում, իրանք ոնց են ուզում, որտեղ մեզ անդադ մի բան են ասում, բայց ռեալ ուրիշ բան է, ես գիտեմ, եւ որ իրանց հետ խոսում ես, լրիվ ուրիշ բան է ռեալը, ռեալը իրանց պետքա, որ մենք Ռուսաստանի դեմ գնանք, մենք որ, բայց որ ասում ես, գիտեք ինչ կա, բերեք այս Ղարաբաղի հարցը ոնց կլինի, դե ասում ես Ղարաբաղի հարցը փակել եք արդեն, արդեն մենք փակել ենք, այսինքն իշխանությունները ճանաչել են Ադրբեջանի մասին, ինչ մասին, հա, դե հենց էլ այլ ասում, բայց դա իրանք ուրախանում են, այսինքն այդ մարդիկ ուժում են, որ դե իրենք ում գլուխ, եթե մեր գլուխը մեր համար չի ցավում, եթե մեր համար մենք հանձնում ենք, ուրիշը չի պետքա մեր տեղը լինի, մեր երկրի հաջողությունը մեր մեջ է, մեր երկրի հզորությունը մեր մեջ է, հայ ժողովուրդ մեր մեջ է, մեր սփյուռքի մեջ է, այդ ժամանակ մենք ամեն ինչ կունենանք, մենք շատ ու շատ ռեզերվ հնարավորություններ ունենք, սահմանափակ մարդիկ սահմանափակ որոշումներ կայացնելու բերելին այս աշխարհին։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան, զրուցում էի Ռուսաստանի հայրի միության նախագահ, բարեգործ, բարերար, հասարակական գործիչ Արա Աբրահամյանի հետ, ամուր եղեք, կհանդիպենք։